Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Գագիկ Ծառուկյանի սարերի գլխին կառուցված տունը պետք է վերածվի ծերերի խնամքի կենտրոնի մինչև 2031 թվականը։ Ինչ եք կարծում, հնարավոր է, հնարավոր չէ, ինչպես եք առհասարակ գնահատում այս հայտարարությունը։ Արի ջան, ճիշտ ասած, ես ո՞նց կարամ ուրիշ տեղ տենամ, կապրեն կտենան, կտենց ասեմ։ Խոսք ա տվել ժողովրդին, չեն այդ նկատի ունեք, որ տունը խլել ա սարքե, այդ է, հա։ Ցավը տանեմ, գա վախտը կերևա։ Իսկ ինչ եք կարծում, հնարավոր կլինի։ Էդ էլ ա ղեկավարից ա կախված, էլի իրա փոխարեն ես ոչ կարող։ Համենայն դեպս սպասում եք։ Հա։ Հա ջան, մի բան էլ ասեմ էլի, ներողություն, դուք որ ստուդիայում կողմնակից եք։ Մենք չեզոք ենք, չեզոք լրատվական գործակալություն ենք, այո։ Ասա, հա ջան, նենց էլի վիրավորեմ էլի։ Չէ, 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 կարող եք հանգիստ Շատ մարդ կա, հենց դրա համար ա իրան ընտրել, հույսով ենք, տենանք կանի թե չէ, եթե չարեց շատ վատ ա, եթե արեց 10 անգամ ուրիշ բան էլ ա խոսքը որ խլի ձեռից, ես միանշանակ չգիտեմ ով ոնց ա, ոնց կարելի ա միլիարդատերին հարգել, լավ մարդ ա, ռոճիկով ապրող, շատ թոշակառու, շատ լավ կանի, շուտ պետք է անել։ Էդի սովետի վաղ ոնց էր, հիշում եք, Լենինը ինչ արեց, հարուստներից խլում էր, իրանց էլ պատժում էր։ Հա մենք էլ ա միլիարդներ այդ բարերար եմ, չգիտեմ ինչ եմ։ Ես համաձայն եմ երկու ձեռով։ Նալոգները պետք է ավելացնեն դրանց, տենում ենք ինչ, գլուխ ա գոհում, ասում եմ, մի մտնին 2 միլիոն դոլար եմ տվել, հա, 2 միլիոն ձեռդ միլիոնավոր սոված երեխեք, բարերար եմ, բարերար եմ, այսենց այդը։ Շատ ճիշտ կանի, ես կողմնակից եմ դրան։ Բաժանորդագրվեք Արմպուլս AM-ի սոցիալական ցանցերում։